Բարի գալուստ բուժատետեր։ Ինչ կասեիք, եթե իմանայիք, որ ձեր խոհանոցում պահվող մի փոքր աննշան սերմը ընդունակ է փոխարինել դեղատան թանկարժեք հավելումների կեսին։ Մենք սովոր ենք մեծ գումարներ ծախսել սուպերֆուդերի վրա, բայց անտեսում ենք բնության իրական էլիքսիրը, որը թաքնված է սովորական դդմի կորիզի ներսում։ Եթե դուք սկսեք ամեն առավոտ դատարկ ստամոքսին ընդամենը 1 բուռ դդմի սերմ ուտել, ընդամենը մի քանի շաբաթ անց ձեր օրգանիզմում կսկսվեն գործընթացներ, որոնք ձեզ պարզապես կապշեցնեն։ Ձեր էներգիան կեռա, քունը կդառնա անդոր, իսկ մաշկն ու մազերը կսկսեն փայլել ներսից։ Եկեք միասին բացահայտենք, թե ինչու է այս կանաչ ոսկին համարվում իսկական կենսաբանական հրաշք եւ ինչ է տեղի ունենում ձեր մարմնի հետ, երբ այն դառնում է ձեր առավոտյան սովորությունը։ Որպեսզի հասկանանք, թե որտեղից է գալիս դդմի սերմերի այս անհավանական ուժը, նայենք դրա քիմիական անձնագրին։ Դդմի սերմը պարզապես ուտելիք չէ, այն խտացված էներգիա եւ հանքանյութերի իսկական ռումբ է։ Մագնեզիումի արքան։ Ընդամենը 1 բուռը հասցնում է ձեր օրգանիզմին մագնեզիումի օրական պահանջի գրեթե կեսը։ Սա այն հանքանյութն է, որը հանգստացնում է նյարդերը եւ սնուցում է սիրտը։ Ցինկի պահեստ։ Դդմի կորիզը ցինկի լավագույն բնական աղբյուրներից մեկն է, որը չափազանց կարևոր է հորմոնների արտադրության եւ ուժեղ իմունիտետի համար։ Օգտակար ճարպեր օմեգա 3 եւ օմեգա 6։ Այս ճարպերը չեն գնում դեպի ավելորդ քաշ, այլ մաքրում են ձեր անոթները վատ խոլեստերինից, նպաստում արյան շրջանառությանը եւ ուղեղի լավ աշխատանքին։ Վիտամին E-ն եւ կարոտինոիդները պաշտպանում են ձեր բջիջները ծերացումից եւ բորբոքումներից։ Եվ տրիպտոֆան, սա ամինաթթու է, որը ուղղակիորեն պատասխանատու է ձեր լավ տրամադրության եւ երջանկության հորմոնների համար։ Այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում 7 հիվանդություն, որոնց դեմ դդմի սերմը պարունակում է ասպետի նման։ Առաջին շագանակագեղձի հիվանդություններ, ադենոմա եւ պրոստատիտ։ Դդմի սերմը աշխարհում թիվ 1 բնական միջոցն է տղամարդու վերարտադրողական համակարգի պաշտպանության համար։ Տարիքի հետ տղամարդու օրգանիզմում փոփոխություններ են տեղի ունենում։ Տեստեստերոն հորմոնը վերածվում է դիհեդրոտեստոստերոնի, որն էլ հանդիսանում է շագանակագեղձի հյուսվածքների անկանոն աճի եւ մեծացման հիմնական պատճառը։ Դդմի սերմերում առկա բնական քիմիական միացությունները ֆիտոստերոլները արգելակում են այդ վտանգավոր փոխարկումը։ Շագանակագեղձը օրգանիզմի ամենաշատ ցինկ պարունակող օրգանն է։ Ցինկի դեֆիցիտը միանգամից բերում է գեղձի բորբոքման, պրոստատիտի։ Ամենօրյա օգտագործումը վերականգնում է ցինկի պաշարը, բարելավում է միզարձակումը, նվազեցնում է գիշերային զուգարան գնալու հաճախականությունը եւ բարձրացնում է սպերմատոզոիդների շարժունակությունը։ Երկրորդ հիվանդությունը՝ սրտի իշեմիկ հիվանդություն եւ արտերիալ հիպերտենզիա, բարձր ճնշում։ Դդմի սերմերը գործում են որպես անոթների բնական սանիտարներ, պաշտպանելով սիրտը վաղաժամ մաշվածությունից։ Անոթների լայնացում։ Դդմի սերմերը հարուստ են L-արգինին ամինաթթվով։ Օրգանիզմում այն վերածվում է ազոտի օքսիդի։ Սա հզոր գազային մոլեկուլ է, որը ստիպում է արյունատար անոթների պատերին թուլանալ եւ լայնանալ։ Արդյունքում արյան ճնշումը բնականորեն իջնում է եւ սիրտը ստիպված չի լինում մեծ ճգնամամբ արյուն մղել։ Խոլեստերինի մաքրում։ Դդմի սերմերի մեջ եղած ֆիտոստերոլները կառուցվածքով նման են խոլեստերինին։ Աղիներում արսողության ընթացքում դրանք խաբում են օրգանիզմին եւ զբաղեցնում են այն տեղերը, որոնք պետք է ներծծվեր վատ խոլեստերինը։ Եվ արդյունքում վատ խոլեստերինը դուրս է գալիս օրգանիզմից, անոթներում չեն առաջանում աթերոսկլերոտիկ վահանիկներ, ինչն էլ նվազեցնում է ինֆարկտի եւ ինսուլտի հավանականությունը։ Հաջորդը երկրորդ տիպի շաքարային դիաբետ։ Դդմի սերմերը օգնում են կայունացնել գլյուկոզայի մակարդակը եւ կանխել դիաբետի բարդությունները։ Դիաբետով տառապող մարդկանց մեծ մասը ունի մագնեզիումի քրոնիկ պակաս։ Մագնեզիումը անհրաժեշտ է, որպեսզի բջիջների վրա գտնվող ռեցեպտորները ճանաչեն ինսուլին հորմոնին եւ թույլ տան շաքարին արյունից ներս մտնել բջջի մեջ էներգիա արտադրելու համար։ Առանց մագնեզիումի զարգանում է ինսուլինակայունություն եւ դանդաղած խաչերեր եւ բջջանյութ։ Դդմի սերմերը ունեն ցածր գլիկեմիկ ինդեքս։ Դրանցում առկա դիետիկ թելիկները դանդաղեցնում են սննդի քայքայումը ստամոքսում, ինչի շնորհիվ ուտելուց հետո արյան մեջ շաքարի կտրուկ թռիչքներ չեն գրանցվում։ Չորրորդ քրոնիկ անքնություն եւ նևրոզ։ Եթե ձեր նյարդային համակարգը գտնվում է մշտական լարվածության մեջ, դդմի սերմերը կվերադարձնեն հանգստությունը։ Սերմերում առկա է մեծ քանակությամբ տրիպտոֆան ամինաթթու։ Մարդու ուղեղը այս նյութը օգտագործում է բնական նեյրոմեդիատորների սինթեզի համար։ Ցերեկը տրիպտոֆանը վերածվում է սերոտոնինի, սա մեր ուրախության, հանգստության, երջանկության հորմոնն է, որը պայքարում է դեպրեսիվ տրամադրության դեմ, իսկ երբ մտնում է սերոտոնինը վերածվում է մելատոնինի, քնի հորմոնի։
Սերմերի մեջ եղած մագնեզիումը բացի այդ հանդես է գալիս որպես բնական հանգստացնող միջոց մկանների եւ նյարդային թելերի համար։ Այն արգելակում է սթրեսի հորմոնի կորտիզոլի ավելորդ արտադրությունը, թույլ տալով մեր մարմնին անցնել հանգստի ռեժիմի։ Հաջորդը դդմի սերմերի ամենաշատ տարածված, ամենաշատ օգտագործվող եւ ամենաակնհայտ եւ ամենաարագ արդյունք տվող ազդեցությունն է։ Դդմի սերմը աղիքային մակաբույծների դեմ։ Սա դդմի սերմերի ամենահզոր ժողովրդական կիրառումն է, որը ունի լիարժեք գիտական բացատրություն։ Սա ապացուցված է գիտության կողմից։ Դդմի սերմերի կանաչ բարակ թաղանթում պարունակվում է հազվագյուտ մի ամինաթթու, որը կոչվում է կուկուրբիտին։ Իհարկե, անունը մեզ ոչինչ չի ասում։ Մարդու եւ կենդանիների համար այն լիովին անվնաս է, բայց մակաբույծ որդերի համար այն հանդիսանում է ուժեղ, կաթվածահար անող թույն, մասնավորապես ասկարիդների, սրատուտերի, երիզորդների համար։ Այս ամինաթթուն կաթվածահար է անում որդերի մկանային համակարգը։ Մակաբույծները կորցնում են աղիքի պատերին կարճելու կամ դիմադրելու ունակությունը։ Դրանից հետո աղիների բնական կծկումների շնորհիվ այդ անշարժացած մակաբույծները կենդանի կամ մեռած վիճակում հեշտությամբ դուրս են մղվում օրգանիզմից։ Սակայն այստեղ ամենակարևոր բանը այն է, որ դուք դդմի սերմը ուտեք հենց այդ կանաչ բարակ թաղանթով, երբեք եւ ոչ մի դեպքում չմաքրեք այն։ 6. Օստեոպորոզ, ոսկրային հյուսվածքի փխրունություն։ Տարիքի հետ մարդու ոսկորների դեմիներալիզացումը, այսինքն կալցիումի պակասը, կորուստը, դառնում է կոտրվածքների հիմնական պատճառ, հատկապես կանանց մոտ։ Շատերը կարծում են, որ ոսկորների համար պետք է միայն կալցիում, բայց առանց ցինկի, մագնեզիումի եւ ֆոսֆորի կալցիումը չի կարող ներդրվել ոսկրային մատրիցայի մեջ։ Դդմի սերմերը պարունակում են այս բոլոր տարրերը ճիշտ համամասնությամբ եւ ֆոսֆորիդները։ Դդմի սերմերը ֆոսֆորի ամենահարուստ աղբյուրներից են։ Ֆոսֆորը կալցիումի հետ միասին ձևավորում է կալցիումի ֆոսֆատ, այն հիմնական հանքանյութն է, որը մեր ոսկորներին տալիս է ֆիզիկական ամրություն եւ կարծրություն։ Հաջորդը աղեստամոքսային տրակտի լճացում, քրոնիկ փորկապություն։ Մեր աղիների աշխատանքի խանգարումը բերում է ամբողջ օրգանիզմի տոքսիկացման, մաշկի վատթարացման եւ ինքնազգացողության անկման։ Դդմի սերմերը պարունակում են մեծ քանակությամբ չլուծվող բջջանյութ դիետիկ թելիկներ։ Աղիներում հայտնվելով այս թելիկները ջուր են կլանում, ուռչում են եւ մեխանիկորեն մաքրում են աղիքային բարուրակները կուտակված սննդային մնացորդներից։ Բացի այդ, դդմի սերմերի թելիկները ծառայում են որպես պրեբիոտիկ, սնունդ մեր աղիների օգտակար բակտերիաների համար։ Եթե դուք ունեք քրոնիկ փորկապություն, ապա ձեր սննդակարգում անպայման ներառեք մեծ քանակությամբ դդմի սերմեր։ Որոշ ժամանակ օգտագործելուց հետո դուք մեկ ընդմիշտ հրաժեշտ կտաք փորկապության խնդրին։ Ինչպես ուտել դդմի սերմերը, որ քաղեք մաքսիմալ օգտակարություն։ Որպեսզի դդմի սերմերը ծառայեն որպես դեղ, այլ ոչ թե պարզապես խորտիկ, պետք է պահպանել մի քանի ոսկե կանոն։ Առաջին, կերեք միայն հում վիճակում։ Մոռացեք չափից շատ տապակած, բոված կամ աղի սերմերի մասին։ Ջերմային մշակումը սպանում է օգտակար ճարպերի եւ վիտամիններ մինչեւ 70%։ Հաջորդը ջրում թրջելու գաղտնիքը, ակտիվացում։ Բոլոր սերմերը պարունակում են ֆիտինաթթու, որը թույլ չի տալիս օրգանիզմին յուրացնել երկաթը եւ ցինկը։ Ուտելուց առաջ պետք է սերմերը լցնել ջրի մեջ։ Ջուրը կվերացնի ֆիտինաթթուն, սերմը կարթնանա, կթարմանա եւ կդառնա առավելագույնս ջուրամարս։ Հաջորդը կանաչ կեղևով։ Կերեք այն սերմերը, որոնց վրա կա բարակ կանաչավուն թաղանթ։ Հենց այս կանաչ շերտում է կենտրոնացված կուկուրբիտինի հակամակաբուծային նյութի հիմնական մասը եւ չափաբաժինը։ Օրական 1 բուռը մոտ 30-40 գրամ լիովին բավարար է, ավելին ուտելու կարիք չկա։ Այն դժվար կմարսվի, բացի այդ կբերի ավելորդ կիլոգրամների։ Այժմ խոսենք վտանգների եւ հակացուցումների մասին։ Չնայած իր անհավանական օգտակարությանը սուպերֆուդ լինելուն, դդմի սերմերը բոլորի համար չէ, որ միանշանակ անվտանգ են։ Բարձր կալորիականություն։ 100 գրամ դդմի սերմը պարունակում է մոտ 500-ից 600 կիլոկալորիա։ Եթե չարաշահեք դդմի սերմերը, դա կարող է հանգեցնել քաշի ավելացման։ Հաջորդը ստամոքսի բարձր թթվայնություն եւ խոցային հիվանդություններ։ Ստամոքսայութի բարձր թթվայնություն կամ ստամոքսի խոց ունեցող մարդիկ պետք է զգույշ լինեն, քանի որ սերմերը գրգռում են լորձաթաղանթը։ Հատկապես եթե հիվանդությունը գտնվում է սուր փուլում, ապա զերծ մնացեք դդմի սերմեր ուտելուց։ Լեղաքարային հիվանդություն։ Դդմի սերմերը ունեն ուժեղ լեղամուղ հատկություն։ Եթե լեղապարկում մեծ քարեր կան, սերմերի մեծ քանակությունը կարող է շարժել քարերը, առաջացնելով ցավի նոպաներ։ Ատամի էմալի վնասում։ Եթե դուք սերմերը կեղևած զրկում եք ատամներով, կարող եք լրջորեն վնասել ատամի էմալը։ Մաքրեք դրանք միայն ձեռքով։
Հարգելի հետևորդներ, այս թողարկման համար պատրաստել էինք այսքանը։ Եթե մեր աշխատանքը օգտակար էր, հավանեք այն դնելով լայք։ Մեր ալիքի համար չափազանց կարևոր են ձեր լայքերն ու աջակցող մեկնաբանությունները։ Մեկնաբանությունների հատվածում նշեք, արդյոք սիրում եք դդմի սերմեր, ինչ ձևով եք այն օգտագործում։ Կիսվեք տեսանյութով ձեր ընկերների հետ եւ բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք հաջորդ հետաքրքիր տեսանյութերը, որոնք ձեր առողջության մասին են։ Լավ եղեք, առողջ մնացեք, մինչ նոր հանդիպում։